Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պատրաստվում է դատի դալ հասարակական քաղաքական գործի Էդգար Ղազարյանին բազմաթիվ հերքված եւ անհիմն հնչած մեղադրանքների համար, որոնց ցո վազդել եւ տիրաշավորել է Սաթիկ Սերյանյանը, օկտագորցելով Հայաստանի ժուրնալիստների միության աջը։ Էդգար Ղազարյանը, որը տենչում էր դառնալ Հայաստանի վարչապետը, բարբերաբար ធីրախավորում է իշխանության ներկայացուցիչներին, նրանց հասցեին կեղծ մեղադրանքներ հնչեցնելով։ Սակայն այս անգամ Էդգար Ղազարյանն իր հայտարարությունների համար կկանչվի դ Քարտուղար Ծովի Նար Խաչատրյանն է այս մասին հայտնել։ Ի պատասխան լրատվամիջոցների հարցին, թե ինչպես են մեկնաբանում Էդգար Ղազարյանի մենախոսությունն ալեն Սիմոնյանի վերաբերյալ, հավելելով՝ «Արհասարակ անգրագեց սլայդշոուները մեկնաբանելն ամպտուղ գործ է»։ Տվյալ սլայդշոուն եթեր է հերարցակվել 168.am-կայքի YouTube-յան ալիքով, ինչից կարելի էր հետևություն անել ընthամենը, որ կայքի գլխավոր խմբագիրը կամ Էդգար Ղազարյանի համակիրն է, կամ օրինակ պրոդյուսերը։ Երևի պրոդյուսերի Վարկածն առերևույթ առավել արժանահավատ է, քանի որ Կայքի գլխավոր խմբագիրը համատեղությամբ նաև Հայաստանի ժուրնալիստների միության նախագահն է։ Եվ ահա օկտեբերով նախագահ լինելու հանգամանքից Կայքի գլխավոր խմբագիրը որոշում է Էդգար Ղազարյանի սլայդշոուի վերաբերյալ անոնս տեղադրել նաև ժուրնալիստների միության Edge-ում շուտով գրառմամբ։ Անհասկանալի է Ածումը անգամ ժուռնալիստների միության Edge-ով տեղադրած անոնսը ճաշխատեց շատ քիչ դիտում արձանագրած սլայդշոուի համար։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ առնվազն տարակուսելի է, թե ինչպես է ժուռնալիստների միության անդամները թույլատրում իրենց համխարութիանը պատկանող Edge-ով միության նախագահի բիզնեսի նպաստող անոնսի տեղադրումը։ Դժվար է հավատալ, որ օրինակ միության միուս անդամները իևս ունեն այդ հնարավորությունը։ Իրենց կայքի դիտումներն ավելացնելու համար նյութերը գիսվել միության Edge-ով ինչև է Հայաստանի ժորնալիստների միությունը փաստացի մնացել է 2017-ից 19 թվականների միջակայքում։ Բանն այն է, որ իրենց կայքի տվյալների համաձայն դեռ վարչության անդամներն այնանձինք, որոնք մասնավոր զրույցներում նշեցին, որ վաղուց ոչ մի կապ չունեն միության հետ։ Ըստ տրամաբանության, ամենաօպերատիվ թարմացվող կայքը պետք է լիներ ժորնալիստների միության կայքը։ Ինչն այդպես չէ, իսկ թե ինչու արդեն մեր հետաքրքրության ոլորտից դուրս է։ Իդեպ մեկ օրից ավելի ժորնալիստների միութի on Facebook-յան էջում սլայդշոուի վերաբերյալ անոնսը 3 օրվա երկրորդ քեսին այլևս չկար։ Լրագրողների իրավունքները պաշտպանելու առաքելությունն ունեցող Փաստացի անփույտ գործող կարույցը չենք զարմանա, եթե անթամագրած լինի մասնագիտությամբ ոչ լրագրող Էդգար Ղազարյանին, հենց թեկուզ նրա համար, որ լրագրող բառն արտաբերում է 2 ռեյով։ Լրագրող Ինչևէ անհիմն մեղադրանքներ հնչեցնելու ապատեղեկատվություններ տարածելու համար Էդգար Ղազարյանի դեմ հայց կներկացվի։ Գուցե դատարանում նա կարողանա ներկայացնել իր քայլերի շարժարիտները։ Լուսինե Գրիգորյան Ֆրինյուս ազատ լուրեր